Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում վանաձորցիները հավաքվել էին մասնակցելու Սուրբ Պատարագին նվիրված 1915 թվականի Հայոց ցեղասպանության սրբատեսված զոհերի հիշատակին։ Գուգարաստամի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուջանի հանդիսապետությամբ անցկացվեց Սուրբ Պատարագ, որի ներկա էին Լոռու մարզպետարթուն Ալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, պաշտոնատար Այլանդզինգ, մտավորականներ։ Ցեղասպանությունից 102 տարի անց ոչռագործությունը չի մոռացվել ու քանի դեռ պատասխանատուները չեն մեղանչել արդարության առջև, հայ իրավունք չունի լռելու։ Այս համոզմանն է Գուգարաստամի առաջնորդը։ Արքեպիսկոպոս Չուլջանը համոզված է, մինչև որ իրողությունը չդատապարտվի, հնարավոր չի լինելու հետագայում կասեցնել նման ոչռագործությունները։ Հիշելով, ապրելով, ապրեցնելու ենք գալիք սերունդներին։ Եվ մենք իրավունք ունենք եւ պարտավոր ենք մշտապես արթուն պահել այս գիտակցությունը մեր սերունդների հիշողության մեջ, սակայն չկանգնել 100 տարի առաջվա դեպքերի իրադարձությունների անցքերի վրա, այլ կառուցել հզոր Հայաստան, նոր Հայաստան, կերտել սերունդներ, որ երբեք չկրկնվի այն, ինչ կրկն եղավ, պատահեց 102 տարի առաջ։ Քանի դեռ հայի իրավունքները, հայի արդար դատը չի տեսնվել, հայը իրավունք չունի քնելու, լռելու, դատարելու, այլ հայը մշտապես արթուն պետք է լինի, մշտապես պետք է գործի, աշխատի, ստեղծի ու արարի եւ սուրբ պահի այն ամենը, ինչ մենք ստացանք ժառանգություն մեր նախնիներից։ Մենք հզոր ժառանգություն ստացանք, թեև մեծ մասը մենք կորցրեցինք, մենք մի ամբողջ հայ աշխարհ կորցրեցինք, սակայն հայը մոխիրներից էլ կարողացավ մի նոր Հայաստան կերտել, հզոր Հայաստան ու pedagogություն ունենալ։ Ցեղասպանության տարելիցին նվիրված միջոցառումներին հիմնականում ներգրաված է երիտասարդությունը։ Գուգարաստամի առաջնորդը համարում է, որ նրանց ջանքերով ու պատրաստակամությամբ պետք է շարունակվի հայ ազգի պահանջատիրությունը, այնքան մինչև թուրքական իշխանությունները պատասխան տան իրենց ողջագործությունների համար։ Ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեկոչումը յուրաքանչյուր հայի պարտականությունն է, ես արդեն ասեցի, բայց մեծագույն պարտականություն ունի մեր երիտասարդության վրա։ Երիտասարդությունը, որ կրողն է պատմական արժեքների, անմիջական կրողն է եւ շարունակողն է, նա եւս պետք է պարտադիր հետամուտ լինի մեր արդար դադին։ Եվ որբիսի կարողանա արդար դադին հետամուտ լինել, նախ եւ առաջ ինքը պետք է տիրապետի իր ազգային պատմությանը։ Ինչ է տեղ ունեցել, ինչպես է տեղ ունեցել և երբ է տեղ ունեցել, ոչ պատմական Հայաստանի տարածքը պետք է ուսումնասիրի հայ երիտասարդը։ Անուն առ անուն պետք է հիշի իր պատմական հայրենիքի քաղաքների, գյուղերի անունները, մտավորականների անունները, զորավարների անունները, ֆեդայիների անունները, հոգևոր դասի անունները, ովքեր չխնայեցին ոչինչ հանուն արևելյան Հայաստանի գոյության ու պահպանության, ովքեր մարդնչեցին մինչև վերջ, որովհետև վերջին պատար հայրենիքում գոնե կարողանա հայը իր ապաստարանը գտնել եւ իր հայրենիքը կառուցել, ինչպես ասացի, մոխիրներից։ Մենք անելիք ունենք, մենք ասելիք ունենք, մենք մտածելու շատ բան ունենք։ We'll be right back.
Խաչամատինյան Արենա Վաքյան, Բոնորակ։